Ողջույն, ATV եթերում կյանքի համն է։ Սա հաղորդում է այն մարդկանց համար, ովքեր գնահատում են առողջ ապրելակերպը, պահպանենք առողջությունը միասին եւ տեղեկանանք, թե ինչ է սպասվում այսօր մեր եթերում։ Բժշկական ամենօրյա խորհուրդներ, հարցերի պատասխաններ ու բաղադրատոմսեր, արմավն ու ինքը խուրմա, պտուղ, որից հայերս հաճախ ենք օգտվում, չիմանալով անգամ դրական կողմերի մասին, ֆիզիկական թեթև վարժանքներ, որ կօգնեն ամրապնդել իմունային համակարգը, օրգանիզմի բեռնաթափման տարբերակներ, որոնք կկարգավորեն աղիների աշխատանքը, ինչով է պայմանավորված մազաթափությունը, ինչը պետք իմանալ խնդիրը կանխելու համար, այս եւ այլ մանրամասների տեղեկացեք մեր եթերում։ Եկավ խորհուրդներին ծանոթանալու ժամանակը։ Ձեր հարցերը հղեք մեր բժշկական խորհուրդներ ամենօրյա էջին։ Մեր բժիշկները պատրաստ են պատասխանելու ձեր հարցերին։ Դրա համար անհրաժեշտ է գրանցել միայն մեր էլեկտրոնային փոստի հասցեն։ Այն է kyanki@atv.am։ Դիտում ենք բժշկական խորհուրդներ ամենօրյա էջը։ Շատ է խոսվում հանգուցավոր խպիպի, այսինքն զոբի մասին։ Ցանկանում եմ տեղեկանալ կանխմանը ու բուժիչ միջոցներին։ Աննա Միքայելյան։ Հանգուցավոր խպիպը հավաքական կլինիկական հասկացողություն է, որը իր մեջ պարունակում է վահանաձև գեղձի բոլոր օջախային փոփոխությունները, որոնք կարող են հայտնաբերել գեղձի շոշափման ժամանակ կամ որևէ այլ մեթոդով հետազոտելու ժամանակ։ Օրինակ, շատ մատչելի հետազոտություն է վահանաձև գեղձի սոնոգրաֆիան, որով եւ կարող են հայտնաբերվել գեղձի տարբեր օջախային փոփոխություններ։ Այս փոփոխությունները հանգուցավոր խպիպ անվանումով շատ հանդիպում է այն տարածաշրջաններում, որտեղ առկա է յոդի պակասը։ Օրինակ, մեր տարածաշրջանում առողջ ազգաբնակչության հետազոտության ժամանակ շոշափումով կարող է հայտնաբերվել 5-ից 10% անձանց մոտ, սակայն սոնոգրաֆիկ հետազոտություններով էնդեմիկ գոտիների ազգաբնակչության մոտ կարող է 75-ից 90%-ի մոտ հայտնաբերվել վահանաձև գեղձի այս կամ այն օջախային փոփոխություն։ Հանգուցավոր խպիպը ունի մի քանի ստադիաներ։ Առաջին աստիճանի դեպքում այն չի երևում անձեն աչքով, երկրորդ աստիճանի դեպքում կարող է երևալ նաև անձեն աչքով պարանոցի փոփոխություն, երրորդ աստիճանի ժամանակ արդեն պարանոցը հաստացած կառուցվածք ու ձև ունի, չորրորդ աստիճանը արդեն մեծ հանգուցավորումներն են, որոնք պետք է լինեն հսկողության տակ եւ որոշվի արդյոք շարունակվելու է հսկողությունը, բուժումը, թե կատարվելու է վիրահատական միջամտություն։ Հանգուցավոր խպիպ ունեցողներին խորհուրդ չի տրվում գտնվել արևի ճառագայթների տակ։ Նրանք պետք է խուսափեն մերսումներից, տաք լոգանքներից, ընդհանրապես պետք է վարեն առողջ ապրելակերպ։ Վահանաձև գեղձում օջախային փոփոխություն նկատելու դեպքում անհրաժեշտ է գտնվել բժիշկ էնդոկրինոլոգի հսկողության տակ։ Պետք է հսկել, որպեսզի հանգույցի չափերը չմեծանան։ Մեծանալու դեպքում բժիշկը խորհուրդ է տալիս կատարել պունկցիոն բիոպսիա կամ այլ հետազոտություններ, որպեսզի պարզել արդյոք հանգույցը վտանգավոր չէ եւ անհրաժեշտ չէ դիմել վիրահատական միջամտության։ Սակայն պետք է հիշել, որ վիրահատվելու դեպքում հանգույցները կրկնվելու առաջանալու հավանականությունը մոտավորապես 80% է։ Ուստի նրանք, ովքեր գտնվում են յոդի դեֆիցիտի շրջանում, անհրաժեշտ է օգտագործեն յոդացված աղ, ուշադրությամբ հսկել հանգույցների չափերը, գտնվեն բժշկի հսկողության տակ։ Եթե առկա են հորմոնային փոփոխություններ, ընդունել վահանաձև գեղձի համար նշանակված հորմոնային պրեպարատները կամ յոդի պրեպարատը, որը կկատարվի բժշկի նշանակումով։ Հանգուցավոր խպիպ ունեցողները, եթե չունեն հորմոնային խանգարումներ, չեն նշում հիմնականում գանգատներ, սակայն ունենում են հազի, խորխի, կոմպրեսիայի զգացողություն կոկորդի շրջանում։ Հիմնական նրանց գանգատը լինում է լորձային բնույթի արտադրությունը եւ հազը։
Այս դեպքում ժողովրդական բժշկությունը խորհուրդ է տալիս օգտագործել ալտեի արմատներով պատրաստուկը։ 2 ճաշի գտալ ալտեի արմատին ավելացնել 2 բաժակ եռացրած ջուր, թրմել 1.5-ից 2 ժամ, այնուհետև քամել, ավելացնել 2 ճաշի գտալ մեղր։ Այս պատրաստուկից օգտագործել 1/4 բաժակով առավոտյան եւ երեկոյան։ Խորհուրդ է տրվում նաև լեռնային արնիկայի զամբյուղներով պատրաստված թուրմով ողողումներ։ Վերցնել լեռնային արնիկայի զամբյուղներից 2 ճաշի գտալ, ավելացնել դարձյալ 2 բաժակ ջուր, թրմել, քամել եւ կատարել ողողումներ 3-ից 4 անգամ։ Նշենք, որ այս հիվանդներին չի կարելի չարաշահել յոդի օգտագործումը։ Չպետք է օգտագործել կաթիլների ձևով յոդը, կաթի միջոցով եւ այլն։ Շատերը հիվանդներից նշում են, որ կատարել են նման բուժումներ, սակայն դա ավելի մեծացնում է հանգույցների չափերը։ Ուստի պետք է խորհրդակցել ցանկացած պատրաստուկ պատրաստելուց առաջ բժշկի հետ, քանի որ երբեմն ոչ հորմոնային խանգարումով հանգույցները վերածվում են հորմոնային խանգարման խփիպների։ Նշենք, որ իմաբժշկական կենտրոնում վահանաձև գեղձի սոնոգրաֆիկ հետազոտությունը կատարվում է անվճար։ Ուստի կարող են դեռևս չունենալով գանգատներ, քանի որ մեր տարածաշրջանը էնդեմիկ գոտի է համարվում, գրանցվեն նախապես, ստուգեն վահանաձև գեղձը, այնուհետև մոտենան իրենց գանգատներով կամ առանց գանգատների բժշկի մոտ խորհրդատվության։ Կամի մթերք, որը շատ օգտակար է, այն հայերը եւս օգտագործում են, դա արմավն է, խուրման, որը հայտնի է ֆինիկ անունով։ Փյունիկյան արմավենին բարձր ու սլացիկ ծառ է, այն հայտնի է մարդկությանը իր համեղ պտուղներով, արմավներով, որը առավել հայտնի է ֆինիկ անունով։ Այս պտուղը հայտնի է եղել դեռ հին Եգիպտոսում, իսկ արաբ զինվորները արշավանքների ժամանակ իրենց հետ տարել են հենց այս պտուղները, որը երկար ժամանակով հագեցրել է քաղցը եւ ուժ հաղորդել։ Դեռ հին ժամանակներից այս պտուղը խորհրդանշել է առատություն, հարստություն եւ իհարկե առողջություն։ Արաբական երկրներում խուրմայից ստանում են ալյուր, յուրահատուկ մեղր։ Չկա արաբական այնպիսի երկիր, որը չմշակի ու չարտահանի այս հրաշք պտուղը։ Իսկ գոյություն ունի այս պտղի մոտ 1000 տեսակ։ Հին բուժակները արմավի խուրմայի մասին գրել են, որ այն օժտված է մարմինը մաքրող ու ամրացնող հատկությամբ։ Այն օգնում է նաև շնչառական խնդիրների ու ասթմայի ժամանակ։ Կա կարծիք, որ այն օգնում է անգամ ուռուցքային հիվանդության ժամանակ, եթե այն քարացած ուռուցքին դնեն ու տրորեն։ Իսկ այժմ անցում կատարենք արմավի քիմիական բաղադրությանը, չէ՞ որ այն օգտակար է։ Այս պտուղը պարունակում է A, B խմբի վիտամիններ, ամինաթթուներ, շաքար, այն հարուստ է կալորիականությամբ։ Եթե ուզում եք կրկնակի օգուտ ստանալ, ապա այն մի քանի րոպե թողեք տաք կաթի մեջ, ապա նոր կերեք։ Այն կտա ձեզ մագնիումի, պղնձի, ծծմբի, կալիումի անհրաժեշտ պաշար։ Օգտակար է սիրտանոթային, հիպերտոնիկ հիվանդությունների դեպքում։ Միայն թե շատ մի կերեք, քանի որ ճնշումը կարող է բարձրանալ։ Խուրման չի պարունակում խոլեստերին, այդ իսկ պատճառով էլ հակացուցված չէ աթերոսկլերոզի ժամանակ։ Քրոնիկ հոգնածության կամ արյան սակավության ժամանակ 1 լիտրանոց տարայի մեջ տեղադրեք 10 հատիկ արմավ, վրան իմբիրի, այսինքն կոճապղպեղի փոշի լցրեք ու մի պտղունց շաֆրան ավելացրեք։ Փակեք տարան ու թողեք 2 շաբաթ տաք վայրում, այնուհետև ամեն առավոտյան 1 ճաշի գթալի չափով սնվեք այս ուտեստով։ Այն նաև կամրապնդի իմունային համակարգը։ Ահա այսպիսի մանրամասներ արմավի մասին, այն առկա է նաև մեր շուկայում, ձեռք բերեք և օգուտներ քաղեք։ Այսօր կառաջարկենք դիետա ոչ միայն նիհարելու համար, այլև օրգանիզմի բեռնաթափման 2 տարբերակ, որը ունի նաև նիհարեցնող հատկություն։
Բեռնաթափման այս տարբերակը ոչ միայն կմաքրի ձեր օրգանիզմը, այլև կազատի 1-ից 5 կիլոգրամ ավելորդ քաշից, բայց հիշեք, նախ եւ առաջ այն առողջարար է։ Այս դիետան կօգնի նաև կարգավորել մաշկի որակը, կլավացնի աղեստամոքսային տրակտի աշխատանքը, իսկ արդյունքը կարելի է նկատել 1 շաբաթ անց։ Այն իրականացնելու համար պետք է հատուկ բաղադրությամբ ուտեստ պատրաստել, որի համար հարկավոր է 100 գրամ ծիրանաճիր, սալորաճիր, չամիչ, թզիճիր ու մեղր օգտագործել։ Այս բոլոր բաղադրիչները հարկավոր է բլենդերով մանրացնել, վրան ավելացնել մեղր ու դնել սառնարանում։ Ստացված պարունակությունից պետք է օգտվել 3 շաբաթ, ուտելուց 15 րոպե առաջ, 1 ճաշի գթալի չափով։ Այժմ անցնենք բեռնաթափման հաջորդ տարբերակին, որը կարելի է իրականացնել խնձորի օգնությամբ։ Այս ծրագրից կարելի է օգտվել շաբաթական միայն 1 անգամ։ Պետք է պարզապես այդ օրը միայն խնձորից օգտվել, բայց ոչ շատ քանակությամբ։ Եթե ունեք աղեստամոքսային խնդիրներ, կարող եք հում խնձորի փոխարեն օգտագործել ջեռոցում պատրաստվածը։ 1 օրում հարկավոր է ուտել 1.5 կիլոգրամ խնձոր։ Կարող եք օգտվել նաև հասարակ ջրից եւ թեյից։ Այս տարբերակով կարելի է ոչ միայն բեռնաթափել օրգանիզմը, այլև ազատվել ավելորդ քաշից։ Այնպես, որ ընտրեք այս երկու տարբերակներից մեկը իրականացրեք եւ բեռնաթափեք օրգանիզմը։ Ինչով է պայմանավորված մազաթափությունը, որի պատճառով էլ հազարավոր մարդիկ տառապում են։ Եկեք տեսնենք, թե ինչ են ասում այս մասին մասնագետները։ Մազաթափությունն ու մազերի կորուստը անհանգստացնում են ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց։ Եթե խոսքը չի վերաբերում ալոպեցիային, որի դեպքում պետք է բժշկի դիմել, ապա մնացած դեպքերում անգամ թեթև մազաթափությունն ունի դրդող պատճառներ, որոնց մասին տեղեկանալով կարելի է որոշ չափով կանխել այն։ Նախ սկսենք այն բանից, որ օրերը ցրտելուն պես մազերը սկսում են ավելի առատորեն թափվել, բայց սա պայմանավորված չէ ցրտելու հետ, այլ կարելի է բացատրել այն պատճառով, որ մազերը վատ են տանում եղանակային փոփոխությունները։ Նույնը կարելի է ասել այն դեպքում, երբ մարդը տաք վայրից ավելի ցուրտ վայր է տեղափոխվում։ Այդ իսկ պատճառով էլ գիտնականները խորհուրդ են տալիս նման դեպքում ձեռքի տակ գլխարկ ունենալ։ Մազաթափությունից խուսափելու համար պետք է սնվել այնպիսի մթերքներով, որոնք պարունակում են սպիտակուցներ ու երկաթ, այնպիսի վիտամինների ոչ բավարար քանակը, ինչպիսիք են վիտամին C-ն, B4-ը, B6-ը, ինչպես նաև ցինկի, կալցիումի պակասը, օրգանիզմում եւս կարող են մազաթափության պատճառ հանդիսանալ։ Բացի այդ, մի չարաշահեք ալկոհոլն ու ծխախոտը, որը առաջացնում է անոթային խնդիրներ ու արյան շրջանառությունը վատանում է։ Իդեպ գիտնականներն ասում են, որ լյարդի հետ կապված հիվանդությունների պատճառով մազերը եւս կարող են թափվել, այնպես որ պետք է պահպանել լյարդն ու սննդակարգ մշակել։ Խորհուրդ է տրվում սնվել ընկույզներով, կտավատի հատիկներով, ձկնատեսակներով ու կաթնաշոռով։ Եկավ մարզվելու ժամանակը, առաջարկում եմ կատարել թեթև մարմնամարզական շարժումներ, կատարեք մեզ հետ միասին։ Վարժություն, որի համար ստեփ է հարկավոր։ Կանգնում ենք ստեփին, հերթականությամբ բարձրացնում ոտքերը, ձեռքերը եւս բարձր ենք պահում։ Կատարում ենք շնչառական վարժություններ, շնչում ու արտաշնչում ենք։ Ոտքերը գտնվում են լայն բացված վիճակում։ Հաղորդմանը սպասարկում է Էմ Զաքարյան գեղեցկության սրահը, ոճաբան վարսահարդար Ռադիկ Զաքարյանը։ Ավարտվեց եւս մեկ հաղորդում, իսկ մեր խորհուրդն է ձեզ կարգավորել սննդակարգը, մարզվել եւ իհարկե հաճախ շփտալ։ Կհանդիպենք շատ շուտով։